Մարտի 19-ին Հայաստանի Առաջին Հանրապետության հիմնադիր ներքին գործերի առաջին նախարար Արամ Մանուկյանի ծննդյան օրն է։ Այդ կապակցությամբ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը ներքին գործերի նախարարի տեղակալներն ու գերատեսչության ղեկավար կազմը ցաղկեպսակեն դրել եւ ցաղիկներ խոնարել Արամ Մանուկյանի կիսանդրուն։ Արա Մանուկյանը Սարգիս Հովանեսյան ծնվել է 1879 թվականի մարտի 19-ին Սյունիքի մարզի Դավիթբեկ գյուղում։ 1915 թվականի Վանի ինքնապաշտպանության ղեկավարներից էր ապա Վանի Նահանգապետ։ Հայաստանի առաջին հանրապետության անկախության հռչակումից հետո ղեկավարել է երկիրը ապա կառավարության կազմում զբաղեցրել ներքին գործերի առաջին նախարարի պաշտոնը։ Մահացել է 1919-ին Երևանում։ Մարտի 16-ին ժամը 15:45-ին Ոստիկանության Վաղարշապատի բաժնում հաղորդում ստացվեց, որ Թայրովուն Գորцоխ Կահույքի խանութ սրահներից մեկի դիմաց դանակահարել են մի երիտասարդի։ Վաղարշապատի քրեական հետախուզների ձեռնարկած օպերատիվ միջոցառումների արդյունքում բարձվեց եղելությունը։ Նույն օրը ժամը 14:50-ին Սահմաններում Կենցաղային հարցերի շուրջ վիճաբանություններ եղել դուժացի եւ 19-ամյա երիտասարդի միջև։ Այդ ընթացքում 19 տարեկանը դանակով խփել էր դուժացի կրսկավանդակին։ Վերջինս տեղափոխվել հրական կենտրոն։ Դարواز բացատրական աշխատանքի շնորհիվ կասկածվող եկել է Վաղարշապատի բաժին, ապա ներկայացվել տարածքային քնչական մարմին, որտեղ էլ տվել է խոստովանական ցույցmund։ Դանակը հայտնաբերվել է հանգամանքներ նախաքննությամբ པարզվում են։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների կարիական դատավորության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության տարբեր ծառայողների ծառայողները շարունակում են բնակշության հետ ամենօրյա բացատրական աշխատանքը ապօրինի զենք-զինամթերքի կամավոր հանձնման ուղղությամբ։ Արաբգիրի բաժնում արձանագրվել է Կալաշնիկովի ինքնաձիկի եւ զինամթերքի կամավոր հանձնման դեպք քշնորիվ հասարակական անվտանգության ապահովման գլխավոր վարչության ընտանեկան բռնության կանխարգելման բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի։ Կալաշնիկովի ինքնաձիկների եւ ռազմամթերքի կամավոր հանձնման դեպքերին ար բաժիններում Տարբեր տեսակի հրացանների եւ ռազմամթերքի կամավոր հանձնման դեպքերն արձանագրվել ռոստիկանության Արթիկի, Աշտարակի եւ Գումարիի բաժիններում Ռոստիկանության Ապարանի եւ Նայիրիի բաժիններում էլ արձանագրվել են տարբեր տեսակի ատրճանակների եւ ռազմամթերքի կամավոր հանձնման դեպքեր Կրկին հորդորում ենք ապօրինի զենք զինամթերքը կամավոր հանձնել ռոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար Ոստիկանության Շիրակի մարզային վարչության գումարի բաժնի քրեական ետախույզները մարտի 13-ին ծմրամիջոց սպահելու օկտագորցելու եւ իրացնելու դեպքեն բացահայտել։ Նրանք նույն օրը 3-յան ձերբակարելու բաժին են տեղափոխել Մի Գյումրեցու 48-րդ թաղամասի խուզարկությամբ հայտնաբերվել են փայլաթի թեгов փաթեթավորված շոկո եւ մետամֆետամին ծմրամիջոցների նմանվող զանգվածներ՝ նայած ցոլովի դանակ։ Նա հայտնել է, որ դրանք ձերքե բերել Telegram-յան ալիքներից մեկով։ Մի քանիսն արդեն իսկ տ ներում կատարված քնչական գործողությունների արդյունքում 11 փաթեթ մետամֆետամին ու շոկո է հայտնաբերվել։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Պոստիկանության Արմավիրի մարզային վարչության քրեական ետախույզները ստացել էին ապօրինի ծմրաշիջանություն վերաբերյալ օպերատիվ տեղեկություն, որ դիլացրին Արմավիրի եւ Բաղրամյանի բաժինների գործընկերների հետ։ Իրավապահների տվյալներով Արևադաշտ գյուղում բնակվող 53-ամյա Միկին ծմրամիջոցներ էր իրացնում։ Մարտի 14-ի երեկոյան նա հենց Արևադաշտում ձերբակալվեց ու տեղափոխվեց Բաղրամյանի բաժին։ Նախնական տվյալներով ձերբակալվածը մի խումբ անձանց իրացրել էր տարբեր քաշերով ծմրամիջոցներ։ Նրա տան անվող զանգվածներ ընդհանուր 100 գրամից ավելի քաշով լիրիկայի եւ դրասդոն տեսակի դեղահաբեր։ Ձերփակալվածը ներկայացվել է նախաքննական մարմնին հանգամանքները քննությամբ པարզվում են։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական ետախոսության բաժնի վարչության տարածքային ստորաբաժանումների ինչպես նաև հատուկ նշանակության գումարտակի ցարայողներն ամենօրյա ռեժիմով շարունակում են ապօրինի թմրաշահառնության դեպքեր բացահայտել։ Մարտի 16-ին և 17-ին արձանագրվել է ավելի քան 10 բացահայտում։ Մասնավորապես Երևան քաղաքի վարչության քրեական ետախոսության բաժնի ինչպես նաև կենտրոնական Երեբունու, Մալաթիայի, Խանաքեր Զեյթունի մասշտոցի բաժինների, Չարբախի բաժանմունքի, ինչպես նաև մետր օների միջոցառումների արդյունքում հայտնաբերվել են տարբեր քաշերով ու փաթեթներով 마րիհուանայի նմանվող զանգվածներ ու նմանատիպ զանգվածներով կաթուցիչներ, ինչպես նաև մեթադոն տեսակի թմրամիջոց։ Ապոյունի թմրաշերահանրության դեմ պայքարը որպես ներքին գործերի նախարարության ոստիկանության գործունեության առաջնային ուղություն հետևողականորեն շարունակվում է։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Մարտի 13-ից 20-ը Մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի ապարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4749-ը խախտում պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 166 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ճապ viðակում մեքենա վարող 183 առանց վարորդական իրավունքի վկայականի 247 አንց։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշերի ետ կապված 65 ģerdzainային ազդանշաններով կամ փարոսիկներով երթևեկելու 3, չամրակապված վարելու 100 28 վարելից ծխախոտային արտադրտեսակ օգտագործելու 303 հետ 7-նի ոչ սահմանված վայրով անցնելու 448 իրավախախտումներ։ 214 մեքենան շահագործվել է առանց ապա պայմանագրի 458-ը տեխնիկական զնություն չանցած։ 113-ը թաղանթապատված դիմապակիով։ Բացի այդ, տարբեր դասկացաներով ձերփակալվելու բաժիններ են տարվել 95 ած։ Նույն ժամանակահատվածում Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Կոտայքի եւ Արագածոտնի մարզերի բարեկներ հայտնաբերել են ճանապարհի Երթևեկության կանոնների 7698 խախտում՝ պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 242 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ սթափ վիճակում մեքենա varo 97 առանց վարորդական իրավունքի վկայականի 415 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 55 չամրակապված վարելու 833, վարելիս ծխախոտային արտադրտեսակ օգտագործելու 136 իրավախախտում։ 332 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի 1470 այդ կտեխնիկական զննություն չանցած 44-ը թաղանթապատված դիմապაკիով բացի այդ տարբեր կասկածանքով ձերփակալվելու բաժիններն տարվել 49-ը անձ Անվտանգ ճանապարհային երթևեկության ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները մարտի 13-ից 20-ը Արմավիրում, Արատուն, Վայոցձորում եւ Սյունիքում parbera-bar իրականացրել են ուժեղացված ծառայություններ, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 893-խախտում պահպանող հատուկ տարածքներ տեղափոխելով 19 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստաբ 10-ը 4 մեքենաշահագործվել է առանց ապապայմանագրի, 4-ը թղանդապատված դիմապակիով 66-ը ոչ սահմանված հատվածում փակցված համառանի շերով նման օրինակ ուժեղացված ծառայությունները բարբերական են